իմպիչմենտի թեմային հաջողվել է դառնալ օրակարգ առաջնային, ինչու, որովհետև առաջնային ֆունկցիոնալությունը դրվում է դիմության վրա եւ նրա գործունեության վրա։ Այս ժամանակահատվածը գոնե թե սրբազան շարժումից հետո ակներև դարձրեց այն հանգամանքը, որ այն ստատուս քվոն, չակերտավոր ստատուս քվոն, որը որ կա Հայաստանի քաղաքական դաշտում, ինչ որ մի կերպ պետք է խաթարվի։ Եվ կարծես թե այս գործընթացը հենց այդ խաթարման դրոշակներից մեկն էր իր դրոշակակիրներով։ Իմիջիայլոց նշեմ, որ թե Էդգարի, թե Նարեկի պարագայում նրանք ասում են, որ մենք նախաձեռնողներ չենք երևույթի, այլ նախաձեռնողները այնուամենայնիվ քաղաքական գործիչներն են այս պարագայում, նաև հենց պատգամավորները հենց պատգամավորները ֆունկցիոնալ առումով, այսինքն նրանց իրավասությունների շրջանակներում է գտնվում։ Պրոցեսը հետաքրքիր է այնուամենայնիվ այն առումով, որ այլ գործընթաց գոնե թե քաղաքական առումով գոնե թե անհարմարություններ պատճառել Փաշինյանին այս րոպեին եւ այս իրավիճակում չկա։